ինչքանով հիվանդանոցները զբաղվում դերի վաճառքով, դերը օրինական կամ անօրինական ճանապարհով շուկա հանելու հարցերով, կարծում եմ, որ պիտի ունենանք նման համենայնպես միջև հիմա այն դերերը, որոնք որ ներդրվել են հիվանդանոցների կողմից իրենց նպատակների համար, դրանք շատ սահմանափակվելով մի քանի անգամ կարող են մտնել, այդ դերերն են, որոնք որ սահմանափակ քանակով բերվել են, այո, դրանք ծառայել են բացառապես հիվանդանոցում բուժող հիվանդների համար. Ավելի մեծ ծավալի դեպքում, արդեն ավելի լուրջ հետազոտության ուսումնասիրությունների խնդիր կա. Ինչքանով կարող են վստահ ասել, թե հիվանդանոցը ավելի էժան կարող է դեր բերել և դեղագործական ընկերությունը, մի փոքր վիճելի խնդիր է, որովհետև ինչ հայտնի է, որ մեծածախ իրացման ժամանակ, մեծ ծավալների ձեռքբերման ժամանակ, այդ դեղերի կները ավելի ցածր են մնում. Այս պարագայում, եթե մի դեղագործական ընկերություն ձեռքբերի դեղը, ասենք, տասնյակ հիվանդանոցների համար, բնականաբար քանակով ավելի մեծ է, դերի արժեքը այս դեպքում կարող է ավելի ցածր լինել, և հակառակ, եթե հիվանդանոցը միայն իր կարիքների համար է ձեռքբերում դեղը, այս պարագայում հնարավոր է, որ ձեռքբերեն ավելի բարձր գներով, նույնպես հետազոտման խնդիր է, բացի այն, որ այն հարցը ունենք,